Ես եմ ստեղծել հեծանիվը, իմ հեծանիվը, ոչինչ, որ այն գոյություն ունի մի քանի հարյուր տարի։ Կարևորը հայտնագործության հաճույքն է։ Այս սկզբունքով է ստեղծագործում նկարիչ Ալբերտ Հակոբյանը։ Հոկտեմբերի 5-ին ժամանակակից արվեստի թանգարանում բացվեց նրա անհատական ցուցահանդեսը։ Ներկայացված են վերջին մի քանի տարվա ընթացքում նկարած գործերը, շուրջ 60 աշխատանք։ Աբոյի նկարները ամենագրկապած նկարներն են, որ մեր աբստրակտ դաշտում կան։ Հատկապես մեր աբստրակցիոնիստների մոտ, որտեղ այդ գերակշռող մասը էքսպրեսիվ աբստրակցիան է, նրանց այդ տարածությունն է պետք հաղորդակցվում, իսկ Աբոյինը պետք չէ, նա գրկապած ընդունում է, որ կողմից էլ նկարի մոտենաս, այդ հանգիստ կարող ես նկարի մեջ մտնել, ու նա քեզ կտանի։ Իմ նկարներով ես ուզում եմ մարդկանց դրական լիցքեր փոխանցեմ, որ իմ նկարներից եթե ինչ-որ մեկի տանը կախված է, այդ նկարը դառնա իր ընկերը, ոչ թե ինչ-որ պատից կախված ինտերերի մաս, ու այդ մարդը տխուր չլինի այդ նկարերից նայելով։ Ալբերտ Հակոբյանը կարծում է, որ հասկանալի լինելու ցանկությունը սահմանափակում է նկարչի հնարավորությունները։ Նկարչության մասին ոչինչ պետք չէ ասել և չի կարելի այն առանձնացնել կյանքից։ Նկարելն ապրելաձև է, կեցություն, ոչ մի տարբերություն չկա նկարելու, ճամփորդելու, սիրելու միջև։ Յուրաքանչյուր արարք պահանջում է մեծագույն պատասխանատվություն և գերազատություն, ասում է նա։ Ալբերտի գործերը իր կյանքից, իր անձից երբեք պետք չի անջատել, դա ինքն է։ Իր արվեստը, իր արվեստը ապրելու ձևն է, իր մտածելու ձևն է, իր խոսքն է։ Սա միանշանակ զգացմունքների նկարչություն է, ինչպես երաժշտության մեջ է պատմողականը թույլ արտահայտված, այնպես էլ աբստրակտ նկարչության մեջ է։ Գույները նույն նոտաներն են, պիտի կարողանաս այնպես համադրել, որ համապատասխան տրամադրություն ստանաս, ասում է արվեստաբան Մարինա Ստեփանյանը։ Այստեղ կերպարները անորոշ են, բայց ամեն մի տակ, ամեն մի հատվածի մեջ կա մեծ հուզմունք, ամենակարևորը, որ նկարչությունը քեզ հուզի, ինչ որ մի բանով հուզի, և ոչ թե միայն հաջույք պատճառին։ Նկարիչը ցուցահանդեսները ունեցել ինչպես Հայաստանում, այնպես էլ արտերկրում՝ Շվեյցարիայում, Լիբանանում, Ռուսաստանում, Բրազիլիայում, Գերմանիայում, Միացյալ Նահանգներում եւ այլուր։ Նրա աշխատանքները տեղ են գտել Հայաստանի ազգային պատկերասրահի, Երևանի ժամանակակից արվեստի թանգարանի, Մայրաթորի Խրիմյան թանգարանի եւ այլ հավաքածուներում։ Ցուցահանդեսը ժամանակակից արվեստի թանգարանում բաց կլինի մինչև հոկտեմբերի 20-ը։ Սրան Շահիրապետյան, Վրամխան Ամիրյան, Մշակութային ազդագիր։